Zgłuszacz się. Sznurokolem. Spadek teraz! Aš hvala vodkirit tak je, Mikael. Či jas tapes nesmes? Cankanu mek bëzhish gdarnal. Ajo, da in tarer kne. Christopher Myers. Krisa Associated Press-i lavaguin tëhtakicnerit se. Genac, hin un oren kerneri hamar. Na lav kina, Mikael. Dzes het jes inz zgumem inçpes tana. Դու նրան շատ ես դուր գալիս, դա երևում է։ Այստեղ հիմա վտանգավոր է հայերի համար։ Անմիջապես քեզ կտանեմ այստեղից։ Եթե վտանգավոր է ինձ համար, ապա վտանգավոր է իմ ժողովրդի համար։ Associated Press-ն այստեղ ինչ գործ ունի։ Լուսաբանում է պատերազմ։ Պատերազմ չկա։ Այստեղ բոլորը վտանգի մեջ են։ Ես պետք է դուրս հանեմ ձեզ այստեղից, քանի դեռ ժամանակ կա։ Լսել եմ փախստականների եք տեղափոխում, ինչով կարող եմ օգնել ձեզ։ Անտա! Սիրում ես նրան։ Ոչ ոքի չես կարող հավատալ։ Քրիս։ Մեր ապագա մեզնից է կախված։